Այով ուզում եմ ասել, որ գլուխները սկախ երբեք չենք թողի լինի, որովհետև ապագան լինելու է մերը, ապագան լինելու է հայ ժողովրդի հաղթանակի օրերի ճատագողների շնորհիվ, և ասեմ, որ միայն պիտի չսահմանափակվենք արցախյան սահմաններով, նաև պիտի ընդլայնենք մինչև արևմտյան Հայաստան։ Շնորհակալ ենք, շնորհավորում եմ Մհեր ջան այս առիթով, քո քաղաքական ուժ մտնելու մեջ այս բացման առիթով, Մհեր ջան, սա առաջին քայլերդ են, ցանկանում եմ քեզ արևշատություն։ Apart from you.